Շատ կներեք, ում էր հաղթում, ինչպես էր հաղթում Ռոբերտ Քոչարյանը, մահապարտներին կոչ էր հղում, թե Մեղրին էր վաճառում։ Եթե Վազգեն Սարգսյանի գործոնը հանենք, չնայած դա բացառվում է, անհնար է, ով էր եւ ում էր ներկայացնում, ինչ էր, քանի գրոշ առել Ռոբերտ Քոչարյանը ընդհանրապես։ Այդ հաղթական բանակի, չգիտեմ, խրամատներում վազվզող, համազգեստում խրամատներով վազվզող Ռոբերտ Քոչարյանը։ Մի աղավաղեք էլի պատմությունը։ Պատմությունը, գիտեք, միակ երևի թե իրողությունն է, որ որքան էլ փոփոխես, հարմարացնես, ձևակերպես, վերաձևակերպես քո այսօրվա շահերից, բումերանգի պես հարվածելու է քեզ, որտեղ պատմությունը հնարավոր չի փոխել։ Պատմությունը հնարավոր չի փոխել։ Վազգեն Սարգսյանի գործոնը մեր հաղթանակից հնարավոր չի հանել։ Թող Ռոբերտ Քոչարյանը մտածի այդ մասին։ Իրեն հաղթանակի, չգիտեմ, նախագահ երևակայելուց առաջ ու հետո։